Պարոն Ջաբախյան, ինչպես կբնութ հագրեք Արմեն Շեկոյանին, հավանաբար նաև մտերիմ եք իր հետ եղել, ինչպես կբնութ հագրեք նրան։ Շատ ուրախ եւ նեղոր ենք։ Անցկացրել։ Քիչ սպասեք էլի։ Արմեն Շեկոյանը Երևան քաղաքն էր, Արմեն Շեկոյանը հայկական ժամանակն էր, Արմեն Շեկոյանը այս պահին ընկած ժամանակն է, ինձ թվում է սակայն ժամանակը կամ չի առել, և ոչ թե այլ իրեն համար էլ կամ չի առել, դեռ կապրի Արմեն Շեկոյանը, դեռ կշարժվի նրա ժամանակը ցույց սլակը, որովհետև այն պոեզիան, որ նա է արել, նաև Արցակը դեռ շատ սերունդներ կկարդան ու կիմանան, ինչով է ապրել Հայաստանը։ Արմեն Շեկոյանը իմ տեսած մարդկանցից մեջ ամենապարզ և ամենաբարդ մարդն է։ Շատերը նրան գիտեն պարզության, բայց չգիտեն նրա բարդության տեղը, խորության տեղը։ Ես այդքան էլ մտերիմ լինելով իրեն այդպես էլ հասու չեղա իրեն հավական։ Կարծում եք, որպես ստեղծագործող ավելի շատ երիտասարդներն են նրան ընթերցում, թե ավակ սերունդը։ Նրան բոլորն են ընթերցում, նրա ամենակարևոր գիծը ստեղծագործության այն էր, որ բռնեց ժամանակը, պատահական չէ, որ նրա վեպը կոչվում էր Հայկական ժամանակ։ Չարենցն ասում էր, եթե ուզում ես երգը լսեն, ժամանակի շունչը դարձավ։ Հենց այդ ժամանակի շունչն էր Արմենը, որը շնչեց և արտաշնչեց 68 տարի, բայց տարիները դեռևս առջևում են։